Ուրեմն թեման, որ մենք պետք է այսօր քննարկենք, դա ամոքում COVID-19-ի տագնապից եւ ասեմ, որ այդ ամոքումը, որ մենք հիմա պետք է անենք, հիմնականում լինելու է աստվածաշնչով, ինչպես մարդուն օգնել որպես հոգևորական քրիստոնյային, հայ քրիստոնյային հաղթահարելու իր վախերը, իր տագնապները, ինչ համարներից օգտվել, ինչպես մեկնաբանել եւ ինչպես առաջ գնալ։ Դասընթացի ընթացքում, որ մենք պետք է արտացնենք թեմաները, հիմնարար թեմաները նախատեսված է այս դասով ըստ հիմնարար տեղեկության, այս դասը նախատեսված է օգնելու ամենաառաջինը ավելի լավ հասկանալ COVID-19 հիվանդությունը։ Երկրորդ, բացահայտել մարդկանց վրա COVID-19-ի ճգնաժամի ազդեցությունները եւ հետևանքները։ Համավարակը եւ սահմանափակումները դիտել աստվածաշնչի համատեքստում։ Կազմակերպել հոգեվոր խնամք COVID-19-ով վարակվածների համար։ Խորհել Աստծո սիրո եւ հոգատության մասին այս ճգնաժամի ողում։ Եվ սովորել ինչպես օգնել ինքներս մեզ եւ այլոց բժշկվելու COVID-19 տրավմայից։ Ես գիտեմ եւ բոլորս գիտենք, որ այս օրերին, պանդեմիայի օրերին առաջնագծի, այսպես ասած, ծառայողներ համարվում են բժիշկները, առողջապահության առաջին օգնության օղակի մասնագետները, ոստիկանությունը եւ հոգեվորականությունը, որովհետեւ դուք համայնքերում ձեր ծառայության ժամանակ ամենաշատն եք, որ շփման մեջ եք գտնվում եւ կոնտակտ ունեք վարակակիրների հետ եւ վտանգված եք դուք ինքներդ վարակվելու։ Ուստի դուք ինքներդ եք կարող եք ունենալ նույն տագնապներն ու վախերը, որովհետեւ դուք վարակվելով վերադառնում եք տուն, որտեղ ունեք երեխաներ, որտեղ ունեք ռիսկային խմբի հարազատներ, ծնողներ, որոնց կարող եք վարակել եւ դա ունենա շատ ցավալի հետևանքներ։ Ուստի այդ նույն հոգեբանական եւ ճնշված եւ վախի պահերը կարող եք ունենալ նաեւ դուք եւ դուք ինքներդ էլ, այսինքն առաջինը նախ ինքներդ ձեզ պետք է բուժեք, որպեսզի կարողանաք այդ հոգեբանությամբ աշխատել նաեւ հավատացյալների հետ։ Ասեմ, որ ավելի լավ հասկանալու համար COVID-19 հիվանդությունը մեզ ժամանակ է պետք, որովհետև մենք տեղյակ ենք բազմաթիվ վիրուսներից, բայց ոչ այս տեսակից։ Եթե նախկին վիրուսների ժամանակ մենք հիվանդանում ենք, մենք կարողանում ենք շփվել մարդկանց հետ, գործի գնալ, չզրկել մեզ, որևէ սահմանափակումներ չունենալ, նույնիսկ երբեմն թեև նույնիսկ մեր անգրագիտության աստիճանից ենք բխում, որ մենք կարող ենք հասարակ գրիպով այցելել մանկահասակ երեխային նորացնենք եւ այլն համարելով դե ոչինչ գրիպ եք անցնի, բայց եւ խնամքի խնդիր չունեին, այս դեպքում մենք ունենք գրիպ ուրիշ իրավիճակ, մենք ունենք գրիպ անհասկանալի եւ անբացատրելի հոգեվիճակներ եւ ֆիզիկա սիմպտոմներ, որի հետ մենք չենք կարողանում ճիշտ աշխատել, որովհետեւ չգիտենք որ պահից հետո մեզ ինչ է սպասում եւ որ ամենակարևորն է հիվանդանալով մենք հայտնվում ենք միայնակ վիճակում, որովհետեւ մարդիկ հիմնականում վախենում են մեզ հետ շփվել եւ այստեղ առաջ է գալիս շատ կարեւոր ոչ միայն հոգեվոր, այլ նաեւ նյութական հարցեր, դա առաջինը նախ ինքնին մասին խնամք տանելու հարցն է, սովորական տարական բաներից օգտվելու, այսինքն հաց ուտելու, սնունդ կրելու, տուն բերելու հարցն է, որ մարդիկ նույնիսկ ընտանիքներ գիտեմ, որոնք որ խոսեցին եւ իրենց խոսքի ընթացքում շատ մեծ ցավով հիշեցին այն օրերը, որ սոված են եղել եւ ոչ մեկ չի եկել, որպեսզի իրենց օգնի սնունդ բերի, որովհետեւ վախեցել են իրենց հետ շփվել եւ այն հարազատներ, այսինքն նույնիսկ մարդկային հարաբերություններ են այստեղ վտանգվել, որովհետև եթե նախկինում այդ նույն հարազատները մի տան մեջ հարս, կեսուր, քույր, եղբայր եւ այլն շատ լավ ապրել են նախկինում գրիպների ժամանակ, հիմա ամեն մարդ վախենալով իր մասին, իր առողջության մասին, իր երեխայի մասին, թողել է այդ մարդկանց, ասենք, այդ տան մեջ, մեկուսացել են եւ հիվանդանոց չեն տեղափոխել, տանն են բուժվել, բայց այդ մարդկանց ոչ մեկ չի հասցրել, սնունդ չի հասցրել, դեղ չի հասցրել եւ պատկերացրեք ինչ հոգեկան վիճակի մեջ են եղել այդ մարդիկ նման վիճակում հայտնվելով։ Այսինքն նույնիսկ երբ որ իրենք են վերկացել, ստիպված դուրս եկել, որ գնան դեղատուն, մարդիկ փողոցում տեսնելով սկսել են մտնել տան անկյունները շենքերում թաքնվել, որ հանկարծ իրենց չկպնեն, իրենց չվարակեն, այսինքն դա նաև ծնել է շատ խորը
հոգեկան ստրեսներ, որ իրենք քայլող մահեն իրենց շրջապատի համար։ Նման իրավիճակի մեջ այո մենք առաջի անգամ ենք հայտնվում եւ հիմա պետք է փորձենք որ այս մարդկանց օգնություն ցուցաբերեն կամ որ լավացել են այդ ապրումները իրենց հանգիստ չեն տալի, որովհետեւ հիմա արդեն լավացել են, նորից պիտի շարունակեն միասին ապրել, բայց ինչպես մեզ շատ հայտնի արտահայտություն կա, իրավիճակ է փոխվել։ Այ հիմա նման հարաբերություններ ցուցաբերելուց հետո դժվար է նորից մի հարկի տակ ապրել, որովհետեւ չեն կարողացել ճիշտ հաղթահարել այդ խնդիրը եւ չեն պահել ամենաթանկը մարդկային ճիշտ հարաբերությունները, այդ սերը, խնամքը միմյանց նկատմամբ որդիական, եղբայրական։ Նախ ինչ է կոവിഡ്-ը։ Ինչպես հասկացանք, ՀՀ ազգաբնակչությունը նախապես տեղյակ չէր, անտեղյակ էր COVID-19-ի մասին նախապես։ Ձեր համայնքներում դուք որպես քահանաներ, հարցը ձեզ է ուղղված։ Ինչ գիտակցություն է եղել այս իրավիճակում։ Որովհետև շատ հաճախ մենք բախվել ենք մի իրականության հետ, երբ որ մարդիկ նույնիսկ նմուշարման չեն գնացել, մտածելով, որ հիվանդանոցում իրենց կվարակեն։ Մտածելով, որովհետև անընդհատ սրան զուգահեռ մի ամբողջ ինֆոդեմիա սկսվեց եւ մարդկանց սկսեցին սոցցանցերով շեղել սխալ ինֆորմացիաներով, որ այս վարակը ստեղծված է, արհեստական է, որ այս վարակը ստեղծել են ազգաբնակչության աճը կրճատելու, չգիտեմ ինչ օպերացիաներ իրականացնելու, որ ինչ-որ գաղտնի գործակալների կողմից է դա արվել եւ որ չիպավորում են նմուշարման ժամանակ պատվաստման չենք էլ խոսում դրա մասին եւ շատ ժամանակ մենք ունեցել ենք ցավալի դեպքեր, որ մարդիկ հստակ ունեցել են վարակ, բայց չեն գնացել հիվանդանոց, չեն անալիզ չեն թեստավորվել եւ ավելի մեծ վարակ են տարածել իրենց շրջապատում մինչեւ այդ ամբողջ իրենց շփման ընթացքի մեջ։ Ուստի ինձ հետաքրքիր է դուք ձեր ծառայության մեջ արդյոք բախվել եք այս խնդրին ձեր համայնքներում այս գիտակցությունը ավելի վառ է արտահայտվել, դուք կարողացել եք մտայնություն փոխել մարդկանց մեջ եւ համոզել, որպեսզի իրենք դրան այլ աչքով նայեն եւ գնան բժշկի եւ դիմեն բժշկի օգնությանը։ Ունեցել եք նման խնդիրներ։ Հարցը ձեզ է ուղղված։ Ունեք պատասխան։ Այո, եթե կարելի է մեր իմ համայնքի հավատացյալներից այդպես դյուրահավատ, բայց շատ բարի սրտով մի կին իր որդին Ռուսաստանի Դաշնությունից էր գալու Հայաստան եւ անընդհատ վախի երկմտանքի մեջ էր գա, չգա եւ եթե գա, ապա օդանավակայանում նրան պետք է թեստավորեն եւ նրանց մեջ այդ թյուր ըմբռնումը կար ինչ-ինչ աղբյուրներից, որ թեստավորման հետ գաղտնի չիպավորում են։ Եվ այդ կինը զանգեց անձամբ ինձնից խորհուրդ հարցնելու եւ իմ խոսքով առաջնորդվելու, որպեսզի որպես ծնող իր որդուն ինչ ասի, գա թե չգա։ Եվ փարատեցինք նրա բոլոր կասկածները, որ պաշտոնական բժշկությունը իրականում Աստծուց է եւ թեստավորման մեջ որևէ այդպիսի վտանգ չկա եւ հանգստանալով քահանայի խոսքը լսելով հաստատվեց այդ ճշմարտության մեջ եւ իր որդուն կանչեց եւ իր որդին եկավ թեև թեստավորվեց թե ոչ չգիտեմ բայց որ մարդիկ հանգստացան այդ հարցում եւ իրենց շատ կասկածներ փարատվեց շատ բարի Հիմա տեսեք սա նաև պատասխանը մեր հաջորդ հարցին, թե մենք իբրև քաղաքացիներ արդյոք պատրաստ ենք գիտակցական հոգեբանական մակարդակով ինքնակազմակերպել եւ կանխարգելել համավարակի տարածումը։ Մինչև այսօր փորձը ցույցվեց, որ ոչ։ Այսինքն մենք այդ գիտակցականությունը չունենք, որ մենք նույնիսկ իմանալով այդ մասին կարող ենք գաղտնի պահել, գնալ ծնունդ գնալ թաղում, գնալ կնունք, հավաքվել հարևաններով իրար տուն սուրճ խմել եւ այսինքն սրա գիտակցության ցածր մակարդակը թույլ տվեց որպեսզի մեր երկրում մեր նման փոքր
քիչ ազգաբնակչություն ունեցող եւ սահմաններով փոքր երկրում համավարակը հասնի իր ծայրագույն գագաթնակետին վարակվածների թվի հարցում։ Այսինքն մենք այո ունենք ինքնակազմակերպման եւ կրթության շատ լուրջ հարց։ Հաջորդը թե մենք իբրև քրիստոնյաներ արդյոք դիմագրավել ենք համավարակի խնդիրը եւ մտածել Աստծո մեր նկատմամբ սիրո եւ հոգ տանելու մասին։ Շատ կարեւոր հարց է սա, որը ես դրել եմ, որպեսզի մենք ընթացքում մտածենք եւ խոսանք դրա մասին, որովհետեւ երբ որ ես հարցվածների պատասխանների մեջ նայում եմ, ես տեսնում եմ, որ մի կարևոր դրվագ կա, բոլորը անխտիր մի բան են ասում, իմ Աստվածն իմ հետ է, Աստված իմ մեջ է, Աստված մեզ փրկեց, իմ ձայնը լսեց, երբ որ ես հարցրեցի, իսկ դուք ունեցել եք, ասենք դիմել եք, երբ որ ծայրահեղ վիճակում եք եղել քահանային, խնդրել եք, զանգել եք, խնդրել եք, որ ինքը ձեզ համար աղոթ քանի, կամ կուզեիք, որ օնլայն խումբ լիներ, դուք իրանց հետ հավաքվեք եւ այդ անօրերին, որ փակված էիք տանը եւ ոչ մի կոնտակտ չկար, հետ շփվեիք, խոսեիք, ուրեմն իրենք ասացին, որ լավ կլիներ, որ նման բան լիներ, որովհետեւ մենք այդ ժամանակ մեզ տապալված ենք համարել, այսինքն աշխարհը փուլ էր եկել մեր վրա, ոչ մեկ չկար եւ ցանկալի կլիներ, որ քահանայի հետ մենք կարողանայինք միասին աղոթ բացատրել, որովհետեւ ինչքան էլ մենք Facebook-ում ուզում ենք աղոթքներով, դա չի կարող այն կապը ստեղծել, այն հոգեբանական նաև ազդեցությունը ունենալ մարդու վրա, որ ինքը հավատա եւ դա իրան ներքին ուժ տա, որ իրենք միասին աղոթքարեցին եւ այդ աղոթքը տեղ հասավ։ Այսինքն սա մեծ այո, կարիք եղել է, որպեսզի լինեին այդպիսի խմբեր, հոգեվոր խնամք տարբեր կանանների միջոցով համայնքներում, իմանալով նախապես իրենց հիվանդների մասին եւ այդ Կային սպասը լավ պարկ ասում ինչ է մեր հայրեր ջան ձայնի իջացրեք կային իստեղ նա դեմ Ուրեմն մենք այս օրերին բազում անգամ լսեցինք, որ COVID հիվանդություն եղել է։ Այսպիսի վարակ եղել է, սա նորություն չի, ուղղակի սա նոր տիպ է։ Նախ ինչ է COVID-19։ Դա SARS-CoV-2-ի հարուցած հիվանդություն է, որ նոր տեսակի թագավարակ է եւ թագավարակի ընտանիքի որոշակ վիրուսներ, որոնց դերևս գիտենք, ունեն սովորական մրցակցության ու ծանր սուր շնչառական համախտանիշ։ Վարակների այս խումբը հաճախ կապված է կենդանական վարակների մարդկանց փոխանցելու։ Նոր վարակը համավարակի պատճառ է դարձել եւ COVID-19 սոսկ տեղական խնդիր չէ, այլ տարածվում է ամբողջ աշխարհով մեկ։ Եթե Էբոլայի դեպքում կարողացան լոկալիզացնել եւ շատ արագ Աֆրիկայում դա պահել, որպեսզի դուրս չգա սահմաններից, COVID-ի դեպքում մենք այդ խնդիրը չենք կարող հաղթահարել լոկալիզացնելով, որտեղ նա ուրիշ ձև ունի տարածվելու։ Եվ այն խիստ վարակիչ է, կարող է հանգեցնել մահվան։ Հիվանդությունը մի մարդուց մյուսին է փոխանցվում կաթիլներով գտնվող վարակի միջոցով։ Վարակված անձից վարակը տարածվում է փռշտալու, հազալու, ծիծաղելու, երգելու կամ պարզապես խոսելու միջոցով։ Այն ուրիշ անձի փոխանցվում է աչքերի, քթի կամ բերանի միջոցով։ Վարակը կարող է նաև մի քանի օր մնալ մակերեսներին, հետևաբար հնարավոր է, որ վարակվենք նաև դիպչելով վարակված մակերեսի, այնուհետև դիպչելով մեր աչքերին, քթին կամ բերանին։ Եվ այս դրա համար է, որ մեզ հաճախ ճիշտ է դժվար է, ես ինքս եմ այդ խնդիրը դժվարությամբ հաղթահարում, այլ որովհետև երբ որ մենք դիմակ ենք կրում, շատ ժամանակ մենք խոսելու ընթացքում մեր բերանից ջրային թուքի տեսքով կաթիլներ, երբ որ արտանետում ենք դիմացինի վրա, լսովի վրա, մենք չենք էլ դա տեսնում, որ դիմակը ոնե կարողանում է դրանից պաշտպանել այդ ընթացքում, մինչև որ ասենք զրույցից հետո մարդիկ կարողանան պաշտպանվել այդ ժամանակահատվածում կամ երբ որ մեզանից պահանջում է 1.5 մետր հեռավորություն պահել, դա դարձյալ
խոսելու ժամանակ այդ ջրային կաթիլների արտանետումը չեզոքացնելու եւ դրանից այդ ձևով վարակից պաշտպանվելու համար էլ չեմ խոսում, որ մենք թեև շատ դժվարությամբ չենք էլ հաղթարել այդ խնդիրը, որովհետեւ ես ինքս ամենաբուրըն բռնկման պահին մեր թաղամասում տեսել եմ գրկախառնությամբ, համբույրներով ողջագուրանքի տեսարաններ եւ զարմացել եմ, որ մինչև հիմա մարդկանց մոտ այդ գիտակցությունը իսկապես տենց է չի ձևավորվել։ Հիմա անդրադառնանք ինչ հետևանքներ ունի նոր վարակը եւ սահմանափակումները մարդկանց վրա։ Ես ասեմ, որ մեր բոլոր ուրեմն մտածումները եւ էկրանի վրա ինչ որ դուք տեսնելու եք, դա այս դուրսբերումները, զգացողությունների ամենաարված է հարցումների արդյունքում, այսինքն դա իսկապես մարդկանց ապրումներ են, այլ ոչ ինչ որ տեղից վերցրած թարգմանություններ։ Առաջինը անորոշություն, ինչու՞։ Երբ որ այսինքն անորոշության վիճակում գտնվում է մարդը նախքան թեստավորվելը, դա մի սոսկալի հոգեվիճակ է, երբ որ ինքը ունի սիմպտոմներ, կասկածում է, որ ինքը կարող է վարակված է, բայց ապրում է մեծ ընտանիքով տանը, որտեղ կան նույնիսկ մինչև 3 սերունդի մարդիկ մի հարկի տակ, վախենում է բարձրաձայնել, որ կարող խոճապ առաջացնի տանը, եւ ինքը այդ անորոշ վիճակում սոսկալի օրեր կարող է անցնել, մինչև որ գնա թեստավորման եւ մինչև որ պատասխանը գա։ Դա շատ բարդ ժամանակահատված է, որ մարդը կարող է ապրել։ Երկրորդը սկսում է խոճապը։ Խոճապը սկսում է հենց թեստավորման ժամանակ, երբ որ մարդը խոճապի մեջ է եւ ինքը մտածում է, բա որ դրական տա, ինչ է ինքը անելու։ Այսինքն պատկերացրեք, որ ինքը երիտասարդ հայր է կամ մայր է, որը աշխատում է, ընտանիք է պահում, իր խնամքի տակ կան երեխաներ, իր շփման մեջ կա մի մեծ շրջանակ եւ ինքը այդ ընթացքում անընդհատ մտքով տեղափոխվում է, թե քանի հոգու է ինքը արդեն հասցրել վարակել։ Այսինքն մի մեծ խոճապ է սկսվում հենց այդ ժամանակ։ Բացի դրանից ինքը պատկերացնում է արդեն, որ եթե դրական է կա պատասխանը, ինքը բնականաբար գնալու է պարկելու, ում է թողելու երեխաներին այդ ամբողջ ընթացքում, չի աշխատելու եւ գիտենք մեր ամբողջ ազգաբնակչության ճնշող մեծամասնությունը ունի վարկեր եւ այլ պարտավորություններ, ինչպես է հաղթահարելու այդ խնդիրը այդ ամբողջ բուժման ընթացքում, որը երկարատև ժամանակ է պատժել։ Այսինքն անորոշությունից հետո խոճապը մինչև թեստավորման պատասխանը գալն է, որ ինքը անընդհատ այդ վիճակի մեջ է գտնվում։ Թեստավորումից հետո գալիս է հաջորդ հոգեվիճակը, դա անզորության, կոտրվածության զգացողություն։ Այսինքն երբ որ եկավ պատասխանը դրական, մեր ուրեմն հարցվածներից մեկը ասեց, այդ ժամանակ ոնց որ Երևան ջուրը լցնեն գլխի, ու ասում եմ, այսպես անզոր վիճակում կանգնում ես, չգիտես, ոչ մի բթացման մի պահ է իջնում մարդու վրա, որ ինքը այդ պահին չի հասկանում, ինչ պիտի լինի իր հետ, ինչ պիտի անի եւ ուր է գնալու։ Սա շատ վտանգավոր ստրեսային վիճակ է, որովհետեւ երբ որ մարդու մոտ սկսում է դեպրեսիա, անզորությունից այդ դեպրեսիոն բթացումը, ինքը կորցնում է զգացողությունները եւ ոչ մի ձև կարող է չկարողանա ռեակցիա տալ որոշակի ժամանակ երևույթներին։ Եվ այդտեղ կարող է իր ընկճվածությունը ավելի խորանալ։ Դրա շրջանը սկսում է բարկության շրջանը։ Չէ, ունենք հաճախ, որ բարկանում ենք, ինչի իմ նկատի, ինչի ես, ինչի իմ ընտանիքը, ինչի իմ ծնողը, հատկապես երբ որ մենք ունենք ռիսկային շրջան գոտում գտնվող ծնող, որ գիտենք, որ արդեն ինքը վարակված է, եւ հասկանում ենք մեղադրել, թե ինչի ինձ պիտի լիներ, այսքան մարդ կա, որ ոչ մեկին պետք չի, չգիտեմ, հարբեցող ես այն ենք իր հետ նորմալ է, բայց իմ ծնողը, որ հատկապես էլ հավատացյալ մարդ է եղել, բարի է եղել, ոչ մի մեղք չի գործել, ու հիմա ինքը պիտի հիվանդանար, ու այստեղ մարդու մոտ սկսում է բարկության մի շրջան, եւ այդ շրջանը դարձյալ նույնքան վտանգավոր շրջան է, որովհետեւ այստեղ փորձության է ենթարկվում մարդու հավատը։ Բարկության ժամանակ մարդը սկսում է ըմբոստանալ,
Աստծո դեմ եւ ասել, որ դու ինձ լքել ես, ինձ հետ չես, եւ սկսում է արդեն հակազդեցություն մարդ Աստված հարաբերությունների, որտեղ անշուշտ շատ կարեւոր է արդեն հասնել հոգեվոր օգնության հարցը։ Բարկությանը զուգահեռ ես կարող եմ ասել, դրան հաջորդող էտապը դա վախերի ապրումն է եւ տագնապային վիճակը։ Ինչի համար կամ ում համար։ Հիմա այստեղ պատկերացրեք մի հետաքրքիր դրվագ պատմեմ, դարձյալ իրական, ինչի տագնապային հաջորդ վիճակն է սկսում եւ վախը, որովհետեւ իմ հարցածներից մեկը ասեց, որ մենք ամբողջ ընտանիքով հիվանդ էինք եւ այդ կինը, որ միայնակ էր մեծացնում իր երեխային, այսինքն ծնողների հետ էր ապրում, իր երեխան 6 տարեկան է եւ ինքը բոլորը ունեցել են շնչառական խնդիր եւ բարդացած վիճակում, ասում էր նախ ոչ բոլորս մինչեւ լույս չենք քնում, որովհետեւ այդ շնչահեղձության նոպաները երբ որ մենք ունենում ենք, մենք մտածում ենք, որ հիմա կխեղդվենք, տան մեջ կմահանանք եւ ոչ մեկ տեղյակ չի լինի եւ երեխաս լեղաճակ կլինի այդ տեսարանից։ Եվ այդպես շատ-շատերը իր նաեւ շփվածների մեջ, որ չեն քնել մարդիկ մինչեւ լույս, որտեղ գիշերվա գալուն պես իրանք ունեցել են վախ, որ իրանք գիշերը կխեղդվեն, կմահանան եւ սպասել են մինչեւ լույսը բացվելուն պես նոր հույսի շող է արթնացել փրկության, նոր կարողացել են մի փոքր հանգստանալ եւ քնել։ Երկրորդ վախը, որ ունեցել են, դա որ հանկարծ մահանանք, բա երեխուս ով է պահելու, ու դեն շատերը եւ այդ վախի ապրումների մեջ իրանք անցել են մի ամբողջ 20 օր, որտեղ իրանք անընդհատ մտքով հրաժեշտ են տվել իրանք երեխուն, որ կարողա առավոտյան երեխան իրանք անշնչացած գտնի սենյակում։ Այսինքն ես դուք ինքներդ երևի տեսնում եք, որ դա շատ խորը դեպրեսիվ վիճակներ են, որ մարդիկ այդ ամբողջ ընթացքում հաղթահարել են, ճիշտ է իրենք հաղթահարել են, որովհետև լավացել են, բայց այդ տրավման իրանց մեջից չի անցել, դա իրենց մեջ նստած է, եւ եթե մենք ընթացքում չկարողանանք այդ լավացածներին օգնություն ցուցաբերենք եւ հոգեվոր խնամք տանենք իրենց նկատմամբ, վաղը մյուս օրը մենք ունենք երկու խնդիր։ Դա դառնալու իրենց ֆիզիկականի վրա, հետո իրենք լուրջ ֆիզիկական խնդիրներ են ունենալու, որտեղ հոգետրավման շատ խորը վնասվածք է հոգեկանի վրա։ Եվ երկրորդը, Աստված մի արասը, եթե ինքը ընկավ մի սխալ մարդու ձեռքը, որ իրեն տվեց իր իմացած հոգեվոր խնամքը, որևէ մի աղանդավորական կազմակերպություն, մենք այդ ընտանիքին շատ հեշտ կորցնելու են, որովհետև իր ամոքումը տրավմայի ինքը ստանալու է մեկ ուրիշից, որտեղ այդտեղ ունենք չբուժված բաց վերք հոգեկանի վրա եւ հիմա աշխատելու ամենաճիշտ ժամանակն է հոգեվորականներին։ Երկրորդը դա կորստի զգացողությունն է։ Ինչից կորստի։ Առաջին մարկային կորստի, որ ինքը ոչ միայն եթե իրեն չկորսեց, ինքը ասիմպտոմա տանում, ավելի թեթև տանում, իր աչքի առաջ իր ծնողն է պայքարում կյանքի ու մահվան դեմ, կամ խնդիրներով թեկուզ երիտասարդ եղբայրը, կամ երեխան թեկուզ, կամ հղի քույրը, կամ հղի կինը, այդ մարկային հարազատի կորստի վախի մեջ է, եւ երկրորդը շատ կարևոր, ոչ պակաս կարևոր նյութական կորստի, որ ինքը կորցնում է իր աշխատանքը, կորցնում է իր ստատուսը, կորցնելու է իր դերը, կորցնելով աշխատանքն ու ստատուսը ընտանիքում, որովհետև երկար ժամանակ եթե ինքը աշխատանքից զրկվեց, ինչպես է հոգալու ընտանիքի կարիքները, եւ այդտեղ սկսելու են արդեն միջմարկային ծանր հարաբերություններ, այսինքն շատ լուրջ կորստի զգացողություն է առաջանում մարդու մոտ երկակի, որը դարձյալ շատ խորը հետևանքներ կարող է ունենալ մարդու հոգեկան աշխարհի վրա։ Հաջորդ էտապը դա անօգնականության զգացողությունն է։ Անօգնականություն, ես ձեզ ասեցի, որ շրջապատից, միջավայրից։ Եթե մենք ունեցել ենք դեպքեր, որ մարդը գտնվել է գիտակցական բարձր մակարդակով մարդկանց հարևանների հարազատության մեջ, որոնք օպերատիվ կազմակերպել են օգնություն այդ ընտանիքին, եթե չեն այցելել, եկել են գոնե սնունդ են դրել դռան տակ,
դուրը ծեծել են հարցրել ինչապե դրան տակով են անցկացրել եւ այլն կամ լուսամուտով են ներս մտցրել որ մարդիկ սովամահ չլինեն կամ անօգնական չմնան ու ինչ պարագաներում մենք ունենք որ չի եղել այդ հարցը եւ շատ լուրջ խնդիրներ են ունեցել մարդկար մեկը պատմել ասում էր 3 օր գազար եմ կերել որովհետեւ այդ գազարը սառնանում մնացել է այսինքն մարդկային օգնության եւ դրանից զրկվածության անօգնականության շատ լուրջ զգացողություններ են ունեցել հոգեկան եւ հոգեվոր անօգնականության շատ լուրջ զգացողություններ են ունեցել համարելով իրենց լքված եւ փորձված արտաքին աշխարհից Իսկ ինչ վերաբերվում է մեկուսացվածությանը, դա մենք բոլորս ենք ապրում։ Եթե մեր մեջ չկան մարդիկ, ովքեր COVID-ի հետ բախվել են անմիջականորեն, մեկուսացվածության հետ բոլորս ենք բախվել։ Ես ինքս առաջի 10 օրի մեջ 10 օրյակում ունեցել եմ շատ լուրջ խնդիր, ոչ թե բախի, որովհետև առաջի շրջանում իմ մոտ է կար անորոշության շատ սուր զգացողություն, որտեղ ես չգիտեի ինչա լինելու եւ ինչքան է սա տևելու։ Անընդհատ մտածում եմ դեմ լավ, ոչինչ, որտեղ չգիտեի կրթություն, այսինքն գիտակցություն չունեի այս վիրուսի նկատմամբ, ասում եմ 10 օրից կանցնի, 10 օր անցավ, չանցավ, 15 օրից կանցնի, հետո տեսա որ դարձավ 20 օր ու դեռ վերջը չի երևում, այդ անորոշությունը իմ մոտ սկսեց կամած այս բոլոր ասեմ ձեզ փուլերը, թեև ես COVID-ով չեմ եղել, իմ մոտ կամած անցել, որովհետև ես ունեմ տանը ռիսկային գոտու մեջ գտնվող մարդիկ, որոնք անընդհատ իրենց բախով, որ հեսա իրանք կվարակվեն, ես դրսից կբերեմ, երեխեք խաղադաշտից կբերի, ու ինքը կվարակվի ու կմահանա, որովհետև ունի դիաբետ, սրտի խնդիր եւ այլն, անընդհատ լարված վիճակա լինում տանը։ Հիմա ինձ փրկեց այն, որ ես ապրել եմ, ունեցել եմ աստվածաբանական կրթություն, ապրել եմ այլ ընտանիքում, ապրում եմ այլ միջավայրում, շուրջ գտնվում են մեծ լայն շրջանակ հոգևորականների, քահանաների, սրբազանների, որոնց հետ շփումների, գոտեպնդումների ընթացքում ինքս էլ այդ ամենը տիրապետելով ամբողջ տեխնիկաներ, սուր գիծ կարդալով եւ այլ կերպ ինձ շեղելով, ես հաղթահարել եմ այդ խնդիրը, բայց ես պատկերացնում եմ մարդկանց, ովքեր որ չեն տիրապետում այդ ամեն ինչին, այն մեկուսացման օրերին ինչ լուրջ խնդիրների հետ կարող են բախվել եւ թեկուզ ամուսինների միջև ինչ լուրջ տարաձայնություններ կարա լինեն հենց այդ հուսահատության, նեղսրտության ու դժվարության պահին, որը որ կարող է ունենալ հետագայում լուրջ հետևանքներ, քանի որ եթե ինչ-որ բան կոտրվում է, հետո արդեն իրավիճակի փոփոխությունից հետո արդեն դժվար է դա նորից ինի բերելը։ Անցանք առաջ։ Հիմա ես ուզում եմ 5 րոպե շատ կարճ, որովհետև մենք շատ ժամանակ չունենք, բայց նյութը շատ է։ Ես կուզեմ մի հատ ես ներկայացրեցի այն ինչ որ հարցումների մեջ է, դեռ շատ բան կա որ չեմ ներկայացրել, հարցվածների մեջ է եւ նաեւ իմ փորձառությունից։ Ես ուզում եմ որ դուք մի քանիսը ովքեր կցանկանան դուք իսկել թե դուք ինչ եք ապրել այս օրերին եւ ամենաբարդը ինձ համար ինչն է եղել։ Օրինակ ինձ համար ամենաբարդը այդ օրերին նա է, որ ես պատկերացնում էի, որ կարող է ես կարողանամ մարդկանց օգնել։ Այսինքն կարող է ծնողս հիվանդանա, որտեղ ինքը շատ լուրջ հիվանդություններ ունի, ու ես չկարողանամ իրեն փրկել։ Այդ դա ինձ համար ամենածանր պահն է եղել այդ օրերին եւ արկասով որ չեմ բախվել այդ խնդրի հետ իրականում։ Դուք ինչ խնդիրներ եք ունեցել եւ ինչպես եք դուք որպես հոգեվորականներ հաղթել այդ խնդիրը COVID-ի հետ կապված։ Լսում եմ ձեզ։ Եթե կարելի է, Սիրով։ ուրեմն այդ հենց COVID-ի հետ ներկայացեք նոր խնդրում եմ։ Սիմեոն Քահանա Մովսեսյան։ Շատ լավ։ Ուրեմն հենց COVID-ի այդ բռնկման սկզբի շրջանն էր, որ գիտեք, Էջմիածինը այսպես Այո։ Հա, հիմքներ էստեղ։ Երեխան աղջիկս իր դասարանցին այդ խնջույքի մեջ էր եղել, այդ նշանդրեկի հայտնի, ու այդ երեխան էլ վարակվել էր։ Ու մեզ ամբողջ դասարանին ծնողներից մեկի հետ պիտի մեկուսացնեին։ Հիմա նախ խնդիր էր, ես որոշում առա, որ ավելի լավ է ես գնամ աղջկաս հետ
քանի որ մեր տղան փոքր է ու այդ սենյակի մեջ 15 օր առանց սենյակից դուրս գալու չեր մնա, վերջապես ես գնացի։ Դե առաջին այսպես մտածումները, թե դեր ասացի պես 14 օր մենակ տանը չեն կարող խանութ գնալ, չեն կարող, չգիտեմ, բարձ առևտուր անել, ոնց պիտի անեն եւ այլն։ Բայց դրան գումարած նաեւ անհանգստությունը վարակված ենք թե ոչ, բայց 4-րդ օրվանից սկսյալ արդեն այն մտածումը, որ դու այդ սենյակից չես կարող դուրս գալ, չգիտեմ, խելագարության հասնում։ 5 օր ես անդադար ճնշումս բարդ 150-160 չեր իջնում, օրը 3 անգամ ճնշման դեղ էի խմում։ Այդ բժիշկը գալիս էր ասում դե տերաջան բանի տեղ վիր, ասեմ բանի չեմ դնում, բայց թողեք գոնե ժամեր նշանակեք, մեկ հատ դուրս գանք պտտվենք այս հյուրանոցի տարածքում, փոքր սենյակից, այս ամեն ինչի մեջ, բայց դրանից հետո, չգիտեմ, կարծես մի փոքր հաղթահարեցի, հետո երեխան էլ առաջին 4 օրը շատ ծանր տարավ, անընդհատ դասում էր, մամայիս եմ ուզում, տունն եմ ուզում, հետո այդ բժշկական այդ դիմակներով, այդ իրանց կեսներով, որ մտնում էին, այդ էլ իր հերթին մեծ վախի բան էր։ Բայց հետո սովորեց, հետո չգիտեմ, ինչ որ մեկը ինչ որ հեքիաթ էր տարածում, այս COVID-ի հետ կապված, իբրև թե այդ COVID-ի վիրուսը իր մասին պատմում է երեխաներին։ Հետաքրքիր է։ Հետաքրքիր էսպես մի հեքիաթ էր, բարև ձեզ, ես այս վիրուսն եմ, մարդիկ ինձանից վախենում են, ես շատ փոքր եմ, չեմ երևում, բայց ես չեմ սիրում ովքեր մաքուր չեն պահում իրենց եւ այլն, այսպես մի հեքիաթ էր։ Հեքիաթով, մի փոքր այսպես աղոթներով տրամադրելով, ինչ ասեմ, փառք Աստծո, հնարավորին հաղթահարեցինք այդ մեր փորձառությունը։ Երկրորդ այսպես իմ ամենամոտ ընկերը վարակվեց ընտանիքով, ծնողներից հայրը քաղցկեղ ուներ, մայրը շաքարային դիաբետ ուներ։ Եվ իրենք էլ այսպես շատ ծանր, ճիշտ է, փառք Աստծո, բոլորն էլ հաղթահարեցին, դուրս եկան, բայց զանգում է իրեն 4-րդ օրը, 5-րդ օրը հեռախոսը չէր պատասխանում, չէր խոսում։ Կնոջը ասում եմ, ինչ ա եղել, ինչ խնդիր կա, ինչի չի պատասխանում ինձ, ասում է չի կարողանում խոսել, ասում եմ, այսինքն չի կարողանում ֆիզիկապես է դժվարանում, թե ինչ որ հոգևոր բան ունի։ Բայց անցավ այդ շրջանը, երբ որ արդեն առողջացավ, ապակինվեց, հանդիպեցինք, խոսեցինք, ասում եմ, որ ես ծանր ստրեսի մեջ էի, ես ինչ ասես մտքովս անցավ, այդ ձեր ասածը, մի բան մտածում էի, թե ես արդեն պիտի մահանամ, մի բան մտածում էի, թե լավեմ, բայց ծնողներս պիտի մահանան։ Այսպես իմ փորձառությունը համեսպես մենք անցանք այդ մեկուսացման մեջ, որ տարբեր դժվարություններ ունեցանք եւ իրենք որ ձեր ասածը շատ կարևոր է, որ մարդիկ այո, եթե անգամ վերականգնվում են, ապակինվում են, բայց այդ տրավման ունեն, այդ տրավմայի ամոքումը շատ կարևոր է, որ հետագայում իրանց մոտ, չգիտեմ, այդ ձևով, այլ խնդիրների ձևով դժվարություններ չառաջացնի։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն Տեր հայր։ Համամիտ եմ ձեզ հետ, ասեմ ձեզ, որ հարցումը կատարել ենք երկուսով, մեր ընկերության աշխատակից Սուզաննա Սարգսյանը, որ նաև մեզ հետ է մասնագիտության հոգեբան է, ինքն էլ փաստեց, ես էլ երբ որ խոսում էի, մենք հաճախ լսում ենք, որ մարդիկ ասում են, խոսելուց հետո նախ բացվում են, մանրուքներ մինչև ամեն ինչ սկսում են պատմել, ոնց որ զգաց, որ մարդը տարավ է խոսելու, կիսվելու իր ապրումների մասին, եւ վերջում նշում են ինչ լավ էր թեթևացանք։ Հետո սկսում են այդպես խոսելուց հետո իրանք ընտանիքով քննարկել, հիշել ու այդպես հաղթահարել։ Գիտեք, ասեմ ձեզ, հոգետրավմայի ամոքումը սկսում է խոսելով։ Շատ կարևոր է։ Նույնիսկ որ ոչինչ չասես, թողես այդ մարդը խոսի, դա բավական է, որպեսզի ինքը նախ ինքը մինչև չպարպի իր մեջ նստած ամբողջ այդ ապրումներն ու զգացողությունները իր բացասական, մինչև չդատարկի, դուք հոգևորականները եւ քահանաները մի բառի հատիկ անգամ չեք կարող այնտեղ գցել հոգու մեջ, որտեղ այնտեղ լիքն է։ Պիտի սպասեք, որ դատարկի, տեղ ազատվի Աստծո խոսքը ներս մտնելու համար։
Իսկ դրա համար պիտի սպասեք, որ ինքը խոսի։ Կխոսի, կթափի այդ ամենը, նոր դուք կսկսեք դա լցնել արդեն ճշմարիտ խոսքով, ճշմարտությամբ, որ կարողանա այդ տակից այսպես լավացնելով հանի մինչև վերել։ Դա շատ կարևոր է։ Ձեր ասացի համաձայն ներողություն։ Մի քանի օրեր ես իրան ասում եմ բայց չէր ասում։ Հետո երրորդ անգամ խոսելուց ասեցի կներես, մի քաշվի էլի ինչ էիր մտածում, մահվան մասին էիր մտածում, դե հա ասում եմ։ Այսինքն անգամ ինքը դժվարություն ունի դրա մասին խոսելու էլի։ Դե տղամարդ հա մի քիչ գիտեք այդ մեր բանը, կոմպլեքսները կամ չգիտեմ այդ ինքնագնահատականը, որ ոնց էլի։ Վախը ցույց տալու կոմպլեքս ունի, որպես տղամարդ վախը ցույց տալու կոմպլեքս ունի, որ ինքը վախեցել է։ Կարելի է Մարիաննա ջան։ Այո, դերակցություն։ Կարծում եմ, որ այս օրերին պիտի արձանագրենք, որ հատկապես մենք առաքելական եկեղեցու սպասավորներս on-line հարթակում ավելի ակտիվ էինք։ Եվ համատարած բոլոր թեմերը եւ քահանաների 90 եւ ավել տոկոսը այս օրերին զբաղված էր ինչ որ ամոքման խոսքով, մխիթարության խոսքով կամ զուտ բժշկության աղոթքով։ Ես կարծում եմ, որ այս կարանտինի շրջանը արդյունավետ էր մեր on-line տիրույթում քարոզչության եւ ժողովրդին մխիթարելու հարցում։ Կարծում մի քիչ մշակման ավելի տեղ կա հետագայում զարգացում համար, բայց էլի բրավո քահանաներին, որովհետեւ այն քահանան, որ երբևէ ասենք Facebook-ի միջոցով չէր մտածել ինքը կարող է ուղիղ եթերով քարոզ անել կամ բան անել, սկսել է արդեն խոսել։ Ու երբ հետևորդներին ես դու տեսնում ես, որ հարյուրավորները հետևում են։ Այո։ Որովհետեւ կոմիտետները ու դա ցույց է տալի, որ մեր քահանաները իրապես հաջողվեցին։ Եվ ձեր խոսքի սկզբում, որ նշեցիք այդ կարգ ու կանոնի սահմանափակումների մասին, պիտի ասենք, որ Հայաստանում մեր եկեղեցին միակ կառույցն էր, որ առ այսօր շատ խիստ կերպով, շատ կարդապահորեն պահեց բոլոր կանոնները, արգելքները, սահմանափակումները եւ բոլոր այն պահանջները, ինչ որ կար, թե պարետատնից, թե չգիտեմ, անշուշտ։ Եվ առ այսօր իրապես մեր եկեղեցին պահում է, իսկ on-line հարթակի մասին, այո, մի քիչ էլ մենք ունենք զարգացնելու տեղ, բայց դա մենք պետք է իսկապես զարգացնենք, որպեսզի մենք կարողանանք անել երկուսը, այսինքն ընդհանուրը եւ մասնավորը։ Ընդհանուրը բոլորի համար, բայց մասնավորը այն մարդկանց համար, ովքեր իսկապես կարիքի մեջ են։ Եվ ընդհանուրի մեջ առանձին մարդիկ չեն կարող խոսել, որովհետև խնդիր ունեն իրենց խնդիրը բարձրացնելու։ Մենք չմոռանանք, մարդիկ ամաչում են ասելու, որ իրենք հիվանդ են։ Ամաչում են, որովհետև դա էլ մի ուրիշ խնդիր է մեր ժողովրդի մեջ, տաբու։ Ամաչում են, վախենում են։ Այո, ամաչում են ասել, որ իրենք վարակվել են եւ պատկերացեք մենք դեռ իմացանք, որ այդ գյուղում ապրելով այդ ընտանիքը վարակված է եղել, չի ասել գյուղացին, դեղերը առել են կողքի գյուղի ապտեկային գնացել առել, որ այդ գյուղից չառը, որ մարդիկ չիմանան ինքը իրանք վարակվել են։ Այսինքն այդ առիթով, եթե կարելի է Մարիաննա ջան, ես կարող եմ։ Սիրո Տեր ջան։ Այո, դե։ Քանի որ եկավ, ես պիտի ուղղակի արձանագրում հետևել եմ, որ մինչև այսօր շատ պատկերացում չունեն դրա սարսափելիության մասին, այդ վիրուսի։ Մարդիկ շատ մակերեսուն են վերաբերվում ու մենք ինքներս, ես ինքս իմ ընտանիքում ուղղակի այդպիսի բերումով կորուստ ունեցա։ Հենց այդ մատների արանքով նայելու հարցին ճիշտ է իմ անմիջական ընտանիքի անդամը չէր, իմ կնոջ մորաքույրն էր, որ ժամանակավոր մեզ հետ էր, ինքը մի քանի օր ջերմում էր ու վախենում էր ասել, ըստ երևույթին նաև մատների արանքով էր նայում։ Ու մեզ դրա մասին չէր ասել, որ ինքը ջերմում էր։ Ու այնպես ստացվեց, որ մենք իրան տեստ արեցինք, տեստը եկավ, որ բացասական է, բայց մեկ օր հետո, երկու օր հետո ես իրեն տարա կատեի եւ կատեն ցույց տվեց, որ իր մոտ վիրուսային սուր երկկողմանի թոքաբորբ է։ Ու արդյունքը բերեց նրան հասցրեց, որ մեր համակարգը, բժշկական համակարգը պատրաստ չէր նման իրավիճակում գտնվողին ընդունել, որովհետեւ այդ պահին, եթե տեստավորված էր եւ բացասական էր
եւ եթե թոքաբորբ ուներ, ապա չէին ընդունում ինֆեկցիոն հիվանդանոցներ։ Ստիպված այս կնոջը մենք բարգացրեցինք Մասիսի հիվանդանոցում թերապևտիկ բաժանմունք, իսկ թերապևտիկ բաժանմունքը տեսնելով այդ ամենը, բարձրապես ասաց, որ մենք չենք կարող իրան լիարժեք օգնություն ցույց տալ։ Ես փորձեցի Հայաստանում որքան հիվանդանոց կա ինֆեկցիոն, իմ կապերով, իմ ընկերների միջոցով այս կնոջը տեղավորել, որպեսզի ինքը բուժվի, որովհետև իրեն ռեանիմացիոն աջակցություն էր պետք, այդ ճնշումով օդ պետք է տային թթվածին։ Դա էլ չկարողացա անել, որովհետև ոչ միտեղ չընդունեցին։ Գիտեք, ասենք ես Արտաշատի Սուրբ-Հովհաննեսում եմ, Արտաշատի հիվանդանոցի ինֆեկցիոն է եւ մեր ընկերներն են իրենք տնօրենը եւ վերակենդանացման բաժանմունքը ոչ մի բան ես չկարողացա անել, որ այս կնոջը տանենք ինֆեկցիոն։ 3 օր հետո Մասիսի հիվանդանոցում այս կինը մահացավ սուրբ թոքաբորբից ու մենք ոչ մի բան չկարողացանք անել իրեն համար։ Այս է խնդիրը ու ամբողջ խնդրը ես կարծում եմ անում էր, որ ինքը լավ իրազեկված չէր, պատների արանքով նայեց այդ խնդրին, մի քանի օր ինքը ջերմում էր ու մեզ չէր ասում դրա մասին, խմում էր պարացետամոլ, գնում էր աշխատանքի, կանգնության դռների տակ էր կանգնում, բանում Grand Candy-ում ու այդ վարակը Grand Candy-ից էլ ինքը ստերեոյդին երևի վերցրեց։ Այս է խնդիրը, որ մենք պետքա ճիշտ է, ցավալի ելք եղավ, բայց այնուամենայնիվ պիտի դասեր քաղենք այս ամեն ինչից ու ուշադիր լինենք, մարդկանց իրազեկենք նաև խնդրին, որովհետև շատ հաճախ եկեղեցի գալիս են մարդիկ իրար կողքի կանգնած կամ առանց դիմակների, երբեմն պատահել է, որ ոստիկանը մտել է եկեղեցի, դիտողություն է արել, որ առանց դիմակի են։ Մեր աշխատանքի մեջ կարևորագույնը, որ մարդկանց մեջ զգոնություն առաջացնենք եւ ոչ թե վախով, այլ ուղղակի խելացի կերպով, որ չի կարելի, որ կարող է բերի այսպիսի հետևանքների։ Սա իմ անձնական կյանքում ամենաբան վիճակներից էր, իմ համար ոնց ասեմ, դες անհասկանալի, ընդունելի վիճակներից է, որ ես այդ մարդու ամբողջ հոգատարությունից վրա էր եւ ես չկարողացա իրան, որ ինքը մահացավ։ 67 տարեկան ոնց որում որևէ ուղեկցող լուրջ հիվանդություն չուներ, առողջ էր, աշխատող էր եւ այլն։ Սա էր։ Շնորհակալություն անկեղծության եւ մեզ հետ կիսվելու համար։ Այո, հերթական անգամ մենք տեսնում ենք այդ երևույթը, որ անլուրջ այո վերաբերվելու գիտակցության լուրջ գիտակցություն չունենալու նման խնդրի հանդեպ մենք ունենում ենք ցավալի դեպքեր եւ թեկուզ մեր քահանաների, որտեղ դուք համայնքների հետ եք շփվում եւ ձեր համայնքի առողջությունը, իրազեկվածությունը նաեւ ձեր շահերից է բխում, գործերից մեկը պիտի լինի, որ դուք էլ իրենց կրթեք, իրազեկեք, որպեսզի իրենք կարողանան այդ ամեն ինչի շատ ճիշտ մոտենան եւ կարողանան ճիշտ ինքնակազմակերպել, հատկապես որ հիմա մեզ անընդհատ ասում են, որ պետք է սպասենք երկրորդ փուլին, երկրորդ ալիքին, որ աշնանալու պես սրացում է լինելու եւ հիմա մենք ժամանակ ունենք, որպեսզի կարողանանք լցնել այդ պակասը, բացը, որ ունեցել ենք եւ նաեւ նախապատրաստենք ճիշտ եւ գրագետ ձևով այս խնդրին դիմագրավելու համար։ Ես հիմա ուզում եմ, որ սա մինչև հիմա ինչ որ խոսեցինք Աստվածաշնչից դուրս էր, հիմա ես ուզում եմ, որ մենք մտնենք Աստվածաշունչ։ Հիմա համավարակը եւ սահմանափակումները Աստվածաշնչում ենք ուզում ենք միասին քննարկենք եւ հասկանանք։ Համավարակի հիանալի դեպք մենք տեսնում ենք 5 տակարանում, որ կամ բորոտության հիվանդության հետ կապված։ Ինչ է բորոտությունը։ 5 տակարանում ովքեր էին բորոտ եղել կամ բորոտության նշան ունեցել, ես դուրս եմ բերել 5 տակարանյան հետևյալ համարները, որոնք հիմա հատ կնայենք, որպեսզի հասկանանք, թե որ դեպքում է այս հիվանդությունը ինչ համարվել։ Մի դեպքում դա որպես նշան է Աստծո կողմից, մյուս դեպքում որ պատիժ է Աստծո կողմից եւ նաեւ բժշկություն Աստծո կողմից, որպեսզի մարդու մոտ Աստծո զորությունը նշանավորվի, կարևորվի, ճանաչվի եւ փառավորվի եւ սա եւս մեկ անգամ փաստում է, որ համավարակները մարդկության պատմության մեջ եղել են
կան ու լինելու են, ուղղակի մենք հիմա պետք է տեսնենք, թե Աստվածաշնչում ինչպես են մարդիկ դիմագրավել այս խնդիրը եւ ինչ գիտակցություն են ունեցել սրա նկատմամբ, եւ որ ամենակարևորն է ինչ գործառույթ է ունեցել քահանան բորոտության բժշկության ժամանակ։ Ուրեմն, եթե մենք նայում ենք ելքի 4-րդ գլխում Մովսեսի պարագայում, այստեղ հստակ նշան է Աստծո կողմից։ Երբ որ Տերը Մովսեսին արդեն ասում է, որ ինչ որ պետք է գնա եւ ժողովրդին հանի, երբ որ Մովսեսը մի պահ երկմտում է կարողանա դա անել, կհավատան մարդիկ իրեն, նա Տերը ինչ ասում, ձեռքը դիր ծոցը եւ երբ որ դրում է ծոցը, ապա հանում իր ծոցից, ձեռքը բորոտությունից սպիտակեց ինչպես ձյունը եւ ասաց նրան. Ձերքը դիր ծոցը, ձերքը դրեց ծոցը, հանեց իր ծոցից եւ ձերքը նորից ստացավ իր մարմնի գույնը եւ ասաց. Եթե չհավատան քեզ եւ չանցան առաջին նշանի ձայնին, ապա կհավատան քո երկրորդ նշանի ձայնին։ Այսինքն բորոտությունը Մովսեսի վրա իջեցնելով եւ արագ մաքրելով, Տերը ցույց տվեց որպես նշան իր զորությունը, որ ինքը կարող է այս հիվանդությունը եւ ուղարկել եւ մաքրել մարդկանց դրանից։ Մյուսը թվեր գրքում մենք ունենք դարձյալ հետաքրքիր դրվագ բորոտության հետ կապված որպես պատիժ Մարիամի Մովսեսի քրոջը ուղղված, երբ որ նա չարախոսեց Մարիամը, Մովսեսին, Աստված բարկացավ, բամբասեց Մովսեսի դիր չարախոսեց, բարկացավ Մարիամին պատժեց դրա համար։ Ամպը վերացավ խորանից, իսկ Մարիամը ձյան նման բորոտ դարձավ։ Ահարոնը նայեց Մարիամին եւ տեսավ, որ նա բորոտ է դարձել։ Ահարոնը ասաց Մովսեսին. խնդրում եմ քեզ, Տեր, մի պատժիր մեզ մեր մեղքերի պատճառով, որ գործեցինք չիմանալով։ Թող չնմանվի այն բիժվածին, որ մահացած է ելնում մորարգանդից, կեսը սպառված մարմնով։ Այն ժամանակ Մովսեսն աղաղակեց Տիրոջը եւ ասաց. խնդրում եմ քեզ, Աստված, բուժիր նրան։ Տերն ասաց Մովսեսին. եթե Մարիամի հայրը թքեր նրա երեսին, միթե նա 7 օր ամոթ չէր կրելու։ Ուրեմն 7 օր նա թող հեռանա բանակատեղիից եւ հետո վերադառնա։ Եվ Մարիամը 7 օր հեռացվեց բանակատեղից։ Ժողովուրդը ճանապարհ չընկավ, մինչև որ Մարիամը չմաքրվեց։ Ուշադրություն դարձնենք այս դրվագին, որտեղ երկու շատ կարևոր միտք է ընդգծված։ Առաջինը այս հիվանդությունը որպես պատիժ մեր մեղքերի, նույնիսկ չգիտակցված մեղքերի համար, եւ երկրորդը մեկուսացում 7 օրով բանակատեղիից վարակը չփոխանցելու համար։ Եվ այսինքն մարդիկ անապատում այնքան սպասեցին, մինչև որ նա կմաքրվեր ու նոր շարունակեն, մինչև որ չմաքրվեր, նոր միացավ մարդկանց, որպեսզի վարակ տարածող չլինի։ Այսինքն դեռ այն ժամանակ այդ գիտակցությունը արդեն մարդկանց մեջ կար, որպես վարակիչ հիվանդության, որը տրվեց նրանց դարձյալ Աստծո կողմից, որտեղ Աստված սահմանեց, որ պետք է 7 օր բանակատեղից դուրս գտնվի եւ մեկուսանա մարդկանցից։ Թագավորության 4-րդ գրքում ունենք Նեման Ասորի հետաքրքիր պատմությունը, բոլորս գիտենք այդ մասին, թե ինչպես Նեման Ասորին, որ հրամանատար է շատ հայտնի, բորոտությամբ հիվանդացավ եւ ինչպես Եղիսեն նրան բուժեց, երբ որ նրան ոչ մեկ չէր կարողացել օգնել, ընդհանրապես Հորդանան գետում լվացվելու միջոցով։ Եվ հետաքրքիրն այն է, որ երբ որ ինքը լսեց այդ մասին, սովորական պարզ մի մեթոդ է, մինչդեռ ինքը բոլորից օգնություն էր, լուրջ բժիշկներ են եկել եւ ոչ մեկ չէր կարողացել իրեն բուժել։ Եվ իր ծառան փոքրիկ աղջիկ էր հրեա, չէ, որ խորհուրդ տվեց, որ գնա Եղիսե մարգարեին տեսնի եւ նա կարող է բուժել, ինքը իր համար շատ պարզ միջոց էր եւ երբ որ չհավատաց ծառաները մոտեցան իրեն ինչ ասեցին. հայր, եթե մարգարեն դժվար բան խնդրել, չպետք է կատարեիր։ Նա միայն ասաց լվացվիր եւ կմաքրվես։ Եվ Նեմանն իջավ եւ 7 անգամ թաթախվեց Հորդանան գետի մեջ, ինչպես Եղիսեն էր ասել, եւ նրա մարմինը դարձավ մացաշ երեխայի մարմնի նման եւ մաքրվեց։ Այստեղ տեսեք, մենք էլ մեր կյանքում շատ լուրջ բաներ ենք ակնկալում, որ սա պիտի անենք, դա պիտի անենք, բայց մեզանից ընդհանրապես շատ պարզ բաներ է պահանջվում, որոնք որ մենք չենք կարևորում։ Ինչպես որ Նեյմանի պարագայում եղավ, երբ որ այդ լվացումը ինքը շատ հասարակ համարեց եւ չկարևորեց, մինչեւ որ գնաց դրան։ Ես դա դարձյալ եղավ, որպեսզի նաեւ Նեյմանի բուժման միջոցով, Եղիսե մարգարեի եւ Աստծո զորության, որպես Իսրայելի ժողովրդի փառքը եւս մեկ անգամ եւ զորությունը փառավորվի եւ հայտնի լինի մարդկանց մեջ,
որպես նշան։ Նույնն էլ մեր պարագայում է, որ այո, մենք հույսներս վերջին տասնամյակների շատ դրեցինք սոցիալական բարեկեցության, քաղաքական բարեփոխումների, լավ կյանքի, դիջիտալ թվայնացված ձևով ապրելու եւ պլանավորելով մեր ամեն օրը եւ մոռացանք մի պահ, հույսը եւ երկար պահեր, որ հեռանում ենք այդպես Աստծուց եւ դադարում ենք մեր օրը եւ մեր հույսը միայն ու միայն նրա հետ կապելու եւ սա դարձյալ իմ կարծիքով միջոց էր, որպեսզի մենք կանգ առնենք, մի պահ սթափվենք եւ փորձենք նորից Աստծո հետ մեր կապը նորոգենք, որպեսզի կարողանանք շարունակել մեր ընթացքը, որովհետեւ դադարի պահեր եւ դադարի ընթացքը շատ բաներ վերարժևորեցինք եւ հասկացանք եւ մեր բացերի վրա անդրադարձանք։ Ուրիշ դրված դարձյալ որպես պատժի մնացորդած գրքում Ոզիաս թագավորի հետ կապված, երբ որ Ոզիասը մտավ տաճար եւ իրեն վերագրեց խնկարկելու խունկ վերցնելուց դեռ դա քահանային էր տրված այդ իրավունքը խնկարկելու իրավունք իրեն վերագրեց եւ այդ ժամանակ Աստված պատժեց նրան։ Ոզիաս դու տիրոջը խունկ ծխելու իրավունք չունես, այլ միայն քահանաները, Ահարոնի որդիները, որոնք սրբագործված են խունկ ծխելու համար։ Սրբարանից դուրս ելիր, քանի որ ապստամբեցիր տիրոջ դեմ եւ սա քեզ համար փառք չի լինելու տիրոջ Աստծո կողմից։ Ոզիասը զայրացավ, իր ձեռքում էր տաճարանում խունկ ծխելու բուրվառը եւ երբ բարկացավ քահանաների վրա, որոտություն երևաց նրա ճակատին քահանաների առջև տիրոջ տանը խնկի սեղանի մոտ։ Առաջին քահանան եւ մյուս քահանաները նրա կողմը դարձան եւ տեսան, որ նրա ճակատը որոտությամբ է պատված, ուստի նրան անմիջապես դուրս հանեցին։ Ինքն էլ փութած դուրս գալ, քանի որ Տերը պատժել էր նրան։ Այսինքն սա եւս մի օրինակ է Աստծո պատժի, երբ որ ոմանք իրենց վրա վերցնում են լուրջ քահանայագործություններ չլինելով, ինչ որ քարոզներով ու լուրջ արտահայտություններ, կարկառուն մտքեր արտահայտելով Աստծո սուրբ գրքի, դրանց մասին ինչ որ մեկնություններ անելով, իրենց տեսլականները տարածելով ժողովրդի մեջ, այսպիսի մեղք գործելով, դարձյալ արժանանում են Ոզիասի օրինակով այս պատժին, որպեսզի կանգ առնեն եւ մտածեն, թե որտեղ են սխալվել իրենց արտադրում։ Մի փոքրիկ ուղղակի ակնարկ բոլոր այո Նաև 5 տակարանից դրախտի վտարման դրվագը կարելի է մեջ բերել Ադամի եւ Եվայի ծննդոց գրքին։ Այո։ Որը ուղիղ համեմատական է այսօրվա հետ։ Եկեղեցին իբրև դրախտ երկնքի արքայություն երկրի վրա։ Եվ այսօր կարծիք է դրախտի դռները փակ են։ Ու ժողովուրդը այդ դրախտի պարիսներից դուրս է հաղորդակից դառնում կամ առհասարակ չի դառնում։ Այո։ Համամիտ եմ։ Հիանալի օրինակ է, ճիշտ է դե Եվ բոլորության վրա ուղղակի անդրադառնանք, որը նույնպես բավականին լուրջ հիվանդություն է եղել, որը շատ ուշ է բուժվել որպես հիվանդություն 19-րդ դարում միայն նորվեգացի բժշկի կողմից եւ այդպես էլ հայտնի է Հանսենի հիվանդություն է, Հանսենիոզ է կոչվում։ Այս հիվանդությունը լուրջ բակտերիա է, որով ախտահարվում են հիմնականում մաշկը, ծայրամասային նյարդերը, վերին շնչառական ուղիների լորձաթաղանթը եւ աչքերը։ Եվ տեսնում եք, որ սա արդեն Եգիպտոսից Չինաստանի եւ Հնդկաստանի հնագույն քաղաքակրթություններին է հայտնի եղել այս հիվանդությունը եւ ինչպես է այն ներթափանցել Իսրայել եւ հետո դուրս եւ հետաքրքիր այն է, որ այս հիվանդության ամենավաղ շրջանի մասին տեղեկությունը մենք Աստվածաշնչում ենք իմանում։ Ասեմ, որ մեր հայոց մեջ էլ այս երևույթը եղել է Հայաստանում, որի մասին տեղեկություններ հայտնում են Փավտոս Բյուզանդը եւ Խորենացին, փաստելով, որ Ներսես Մեծի հրամանով բազմաթիվ բորոտանոցներ են բացվել Հայաստանի զանազան մասերում եւ միջին դարերում բոլոր հիվանդներին վտարել են բնակավայրերից, արգելել շփումը առողջ մարդկանց հետ, այսինքն մենք այս սահմանափակումի եւ մեկուսացման դեպքեր մենք ունեցել ենք շատ վաղուց եւ ամենակարևորը, որ մարդիկ ունեցել են այդ գիտակցությունը, որ եթե կա նման խնդիր, իրենց պետք է լոկալիզացնեն եւ մեկուսացնեն, որը մենք այս զարգացած դարաշրջանում չենք կարողանում այդ գիտակցությունը ապահովել մեր մեջ։
Հիմա ես ուզում եմ որպեսզի մենք տեսնենք թե այս հիվանդության մեջ քահանան ինչ գործառույթ ունի։ Ես կարծում եմ որ քահանան ընտրված է Աստծո կողմից իբրև համավարակի պատասխանատու դեռևս Աստվածաշնչյան ժամանակաշրջանում, բայց ոչ պակաս նաև մեր օրերում։ Պարետատրից անկախ։ Ասեմ ձեզ որ բորոտության եւ սրա սահմանափակումների ամեն ինչի մասին հիանալի գրված է Ղևտացոս գրքի երկու գլուխներում, 13 եւ 14 գլուխներում։ Երբ որ նայում ենք այս գլուխներին, մենք տեսնում ենք, թե ինչ մանրակրկտությամբ է գրված վարակի հայտնաբերման, զննման, մշակման, սահմանափակումների հաստատման, մեկուսացման օրերի, դարձյալ նորից վերազնման, այսինքն մարդիկ քահանան հատկապես հիանալիորեն տիրապետել է իրավիճակին։ Եվ այս գլուխը սկսվում է հետևյալ համարով. Տերն ասաց Մովսեսին եւ Ահարոնին. Եթե որևէ մեկի մարմնի մաշկի վրա սպի, պալար, բշտիկ եւ կամ բորոտության վերք երևա, թող գա Ահարոն քահանայի կամ նրա քահանա որդիներից մեկի մոտ։ Ես չեմ կարծում, որ այդ ժամանակաշրջանում բժիշկներ չեն եղել։ Բժշկությունը շատ վաղ դարաշրջանում եղել է եւ իր ժամանակաշրջանին համապատասխան զարգացվածություն ունեցել է։ Այդ չի նշանակում, որ Աստված ասել է թող գա Ահարոն քահանայի եւ քահանա որդիներից մեկի մոտ, այդ նշանակում է, որ բժիշկ չի եղել, որ գնան բժշկի մոտ։ Ոչ։ Եղել է, բայց այստեղ կարևորվել է քահանայի գործառույթը, որ քահանան պիտի վերահսկի այս ամեն ինչը, որովհետև Աստծուց իրեն բժշկելու իշխանություն, հոգևոր իշխանություն է տված։ Եվ նաև եւս մի հնարավորություն է, որպեսզի այդ իշխանությունը հոգևոր եւ զորությունը հիվանդին բժշկելով եւ ամոքելով փաստվի եւ տարածվի մարդկանց մեջ։ Եվ կարծում եմ, որ մենք այս օրերում պետք է այս ավանդությունը, որ Սուրբ գրքից մեզ տվել է, մենք պետք է շարունակողները լինենք։ Հիմա նայենք, ինչ միջոցներ են առնվել բոր վարակի դեմ 5 կտակարանում։ Առաջինը՝ զննում եւ վարակի հայտնաբերում, մեկուսացում բանակատեղիից, մեկուսացում տնից, որովհետեւ բանակատեղիից մեկուսացրելուց հետո, երբ որ զննում են, տեսնում են, որ լավացում կա, թողում են բանակատեղի, բայց դեռ տուն չի կարող մտնել, ինչ որ տեղ է մնում նա, դարձյալ առանձնացված, այսինքն դա էլ մինչև իրենք կարողացել են վերահսկել եւ մշակել այդ համակարգը։ Եվ վերջում հիգիենայի կանոնների սահմանում մարմնի եւ հագուստների վրա, ինչպես նաեւ տանը, որը շատ կարեւոր էլի գործառույթ է, որ իրականացնում է քահանան։ Հիմա նայենք, զննում եւ վարակի հայտնաբերում քահանայի կողմից ինչպես է արել։ Ուրեմն քահանան թող զննի նրա մաշկի վրայի վերքը, եթե վերքի մազերը սպիտակել են եւ վերքն ավելի խորն է երևում, քան մարմնի վաշկը, ուրեմն դա բորոտության վերք է։ Քահանան պետք է զննի եւ նրան անմաքուր համարի։ Եթե նրա մարմնի մաշկի վրա բշտիկը սպիտակ է, բայց մաշկի խորը չի, այսինքն մանրամասն ասում է, հայտնաբերեց, վերջացավ, ապա քահանան ախտակրին 7 օր պետք է մեկուսացնի։ Այսինքն ինքը արդեն ստանում է բժշկի գործառույթ այստեղ քահանան, մեկուսացնելով ախտակրին բանակատեղիից դուրս։ Հիմա բանակատեղից մեկուսացավ։ Երբ քահանան զննի նրան նորից հետ կանչեց 7 օր հետո։ Զննի եւ տեսնի, որ վերքի փոփոխություն կա, հա, մաշկի վրայի բորոտությունը եւ նա դարձյալ, այսինքն դեռ շարունակում է, դեռ process-ի մեջ է հիվանդությունը, դարձյալ անմաքուր է համարում եւ նորից դուրս է հանում, մեկուսացնում է բանակատեղից դուրս։ Եվ որպեսզի մանրամասն այս չտամ դուք ինքներդ կարող եք տեսնել, թե ինչպես է ամբողջ process-ը ընթանում բոր հիվանդության լավացման քահանայի միջոցով, ուղղակի ուզում եմ վերջին պահը նայենք հիգիենայի կանոնների սահմանում մարմնի եւ հագուստների վրա, ինչպես նաեւ տանը։ Տեսեք, ասում են, եթե հագուստի վրա բորոտության բիծ լինի, այն բրդե կամ քարքանե հագուստ լինի, գործված թե կտրված եւ այլն, ուրեմն պետք է ցույց տրվի քահանային, այսինքն զգեստներն էլ մինչև քահանային ցույց են տալիս։ Պետք է զննի քահանան այդ ամեն ինչը բիծը եւ 7 օր մեկուսացնի այն, նույնիսկ զգեստները։ Քահանան 7-րդ օրը պետք է զննի էլի դարձյալ մարդու մարմինը, տեսի տարածվել է թե չէ, այսինքն ամբողջ քննությունը անցնելուց հետո, եթե տեսնում է, որ չի տարածվում հագուստի վրա, գործվածքը թե այլն,
Ինչ են անում, բռնում են ամբողջ հագուստը լվանում են, ախտահանում են։ Դրանից հետո դարձյալ մեկուսացնում են։ Մենք ունենք այնտեղ դրված, որ տեսնում են, որ հնար չկա, ամբողջ հագուստը այրում են, այսինքն ախտահանման ծայրահեղ մեթոդին են իրենք դիմում, նույնիսկ նման վիճակ ունենք, այստեղ շարունակության մեջ դուք ինքներդ կտեսնեք, երբ որ նյութը կուղարկեմ կամ աստվածաշունչը կբացեք, կկարդաք, թե ինչպես է հագուստի ախտահանումը ընթանում քահանայի միջոցով։ Հետո տեսեք, առողջացումից հետո ամենակարևոր պահն է, վարակվածի առողջացումից հետո զննում եւ ծիսական մաքրման արարողությունը։ Ուշադրություն պետք է դարձնենք սրա վրա, որ ճիշտ է, մենք դա համարում ենք հրեական, որ ծիսական մաքրում են անում, բայց ամենակարևորը այն է, որ ծիսական մաքրումից հետո մենք հիմա կտեսնենք անցնում է զոհաբերության, այսինքն ընծայաբերումը, մաքրվածի ընծայաբերումը իբրև մեղքի եւ հանցանքի զոհ, որը դարձյալ փաստում են մասին, որ մարդիկ գիտակցել են, որ բոր հիվանդությունը դա Աստծուց տրված է իրենց մեղքի կամ հանցանքի համար որպես պատիժ։ Հիմա այստեղ ես ուղղակի հետ դառնամ այս սլայդի, որ հիգիենայի եւ սահմանափակումների պահպանման մասին, տեսեք ինչ է ասում 14-րդ գլխի 8-րդ համարը, որ մաքրվածը թող լվանա իր հագուստները, ածելի իր բոլոր մազերը, լողանա ջրով եւ մաքուր համարվի, ապա նա թող մտնի բանակատեղի, բայց իր տնից դուրս ապրի 7 օր, այսինքն մի ամբողջ երկար, եթե 7 օրերը մենք գումարում ենք իրար, մենք տեսնում ենք կարանտինի 40 օրը։ Եվ բուժման, ոնց որ հիմա ենք մենք անցնում կովիդ ժամանակ համարյա 40 օր տևում է, նույն է այս պարագայում, որ 7 օրերով ավելացնելով, մենք համարյա դառնում է, որ բորոտությունը բժշկում են 40 օրվա ընթացքում, այսինքն այս քննությունը արդեն վաղուց անցած բան է, համավարակի կամ վարակի բուժման կամ հաղթահարման։ Ուրեմն, այստեղ մենք նայում ենք, ես ինչքան նայեցի, տեսա, որ մենք դուք էլ ինձ օգնեք հարգելի քահանաներ, մենք Մաշտոց Ծիսարանում չունենք, չէ, արարողություն, կարգ, մաքրման։ Մաքրման չի, ուղղակի ծանր հիվանդների ծննդաբերության շրջանում մեջ միասնի Մաշտոցում կա կնոջ վրա աղոթք, սրբվելու աղոթք։ Այո, բայց մենք տեսեք, ասենք հիվանդությունից հետո մենք չունենք մաքրման այդպիսի արարողություն, որը որ հրեական ավանդ 5 տականյան ժամանակաշրջանում եղել է, որ ընծայաբերումով ոնց որ փակել են այդ ամբողջ շրջանը։ Անշուշտ մենք դա մայր Մաշտոցը պետք է նայել նաև մի հատ, ավելի Ես կարծում եմ, սա բավականին հետաքրքիր դրվագ է եւ հնարավոր է, որ ժամանակին պահպանված լինի հետո խմբագրման ընթացքում դուրս մնա, բայց ընծայաբերում է եղել անպայման տաճարի մաքրվածի կողմից եւ մի ամբողջ է տևել, մի ամբողջ ընթացակարգ կա, թե ինչպես այդ ընծայաբերումը պետք է կատարվի ուրեմն մաքրված անհատի կողմից քահանայի։ Ես ներողություն եմ խնդրում Հայրանա ջան, մեզ մոտ մեր ժողովրդի մոտ սովորություն է, որ տվյալ փորձանքներից, բաներից, որ ազատվում են մարդիկ, մատաղ են անում։ Այո։ Այդպես գնում են եկեղեցի, մասնակցում են պատարագի, հաղորդություն են ստանում։ Մեզ մոտ երևի այդ սովորությունն է, որ կա գոյություն ունի եւ քահանայից օրհնություն են ստանում։ Այո։ Եվ հիմա կարծում եմ, որ կարելի է ոգեկոչել, որպեսզի դա ավելի տեսիվանա, որպես նաեւ ամոքման սկիզբ, որ հատկապես բուժվածները հետևեն այդ կարգին, այսինքն անպայման բուժվելուց հետո մասնակցեն պատարագին, հաղորդություն առնեն, հա, եւ այդպես իրենց այդ ցիկլը շրջանը հիվանդության փակված համարեն։ Այո։ Հիմա տեսեք, 5 տակարանյան տաճարի եւ ծիսարարողակարգի ընկալումը եւ այսօրվա մեր եկեղեցական ընկալումը լրիվ տարբեր է։ Անշուշտ, չեմ առարկում, այո։ Ինչի համար է 5 տակարանում, հատկապես ղևտական օրենքով կամ երկրորդ օրենքին տրված մի քանի կանոններով, ուրեմն մերժվում ձեր ասած բանատկատեղի լինելը կամ բնակավայրից դուրս լինելը կամ քահանայի մոտ գնալ, սրբագործվելը, հիշենք Քրիստոսյան հատվածը, որ բժշկեց եւ ասեց գնաք ես ցույց տուր քահանաներին։ Այո։ Որովհետեւ 5 տակարանում հрьяան անմիջական մասնակցություն ուներ զոհաբերության խորհրդին։
Այսինքն ինքը որպես ենթակա կամա թե ակամա իր ֆիզիկական ներկայությունը բերում էր տաճարում, զոհաբերության ընթացքում։ Մեր մոտ էլ կան այդ սահմանափակումները, տեսեք առաքելական կանոններով կամ տեղային ժողովների կանոններով, զոր օրինակ, եթե կինը շրջանի մեջ է, օրինակ, կանոնապես արգելվում է իրեն մոտենալ հաղորդության, սրբության, կամ նմանատիպ մի քանի օրինակներ, բայց հին կտակարանում հատկապես այդ տաճարի գաղափարի այդ ընկալման մեջ ավելի խիստ էր սահմանափակումները, որովհետև ենթական անմիջապես էր մասնակից այդ զոհաբերության եւ այդ խորհրդին։ Թույլ է արտահայտ, թույլ է սակրելու, ես ճիշտ ասած մաշտոցները մի քիչ նայել եմ, ուսումնասիրել եմ, հանդիպել եմ միայն հետ ծննդաբերության շրջանում, երբ 40 օրեկան բերում են ասային, տաճարին երեխային, պարտադիր կան, ուրեմն կա մոր վրա կարդալ աղոթքը, որը շատ երկար աղոթք է դեպ հրապարով, եւ պահպանվել է Էջմիածնի տպագիր սև մաշտոցների մեջ, որը մենք ունենք բոլորս քահանաներս, այլ աղոթք ես չեմ տեսել աղոթության, հիվանդությունից հետո գալիս է աղոթություն։ Շատ լավ, հետաքրքիր։ Այս շնորհակալություն ասեմ։ Շնորհակալություն Տեր։ Հիմա 5 կտակարանը փակեցինք, եկանք ինչպես որ դուք ասեցիք, բորոտությունը նոր կտակարանում։ Նոր կտակարանում մենք երկու դրվագ ունենք բորոտի բժշկման Հիսուսի կողմից, երբ որ այո, ասեցիք, որ բժշկեց եւ ասած գնա քեզ քահանային։ Եվ ասեմ, որ առաջի դրվագում երբ որ տեսնում եք, ասում եք ձեռքը դրեց, այսինքն շփում եղավ, կոնտակտ եղավ։ Հա? Եվ երկրորդ անգամ ինքը ուղակի խոսքով ասեց, թող մաքրված եղեք, այսինքն մաքրեց ինքը ուղակի խոսքով։ Հիմա այստեղ հետաքրքիրը այն է, որ անշուշտ Հիսուս, որ Աստծո որդի էր եւ կատարյալ էր մարմնով, ինքը դիպչելով ազատագրված էր, այսինքն այդ խնդիրը չուներ եւ կարող էր իրեն թույլ տալ դա, բայց մեր պարագայում, եթե մենք նայենք, ասենք քահանաների պարագայում դա բավականին վտանգավոր բան է քահանայի համար եւ այստեղ ասենք մենք կարող ենք ուղղակի գործածել խոսքը, այսինքն աղոթքը, վերբալ կոնտակտը բարակակրի հետ իրեն իր համար, ասենք բժշկման համար աղոթքանելու, որը որ տվյալ պարագայում պետք է փորձենք կազմակերպել on-line համայնքում մեր համայնքներին on-line սոցցանցով այդ աղոթքները կազմակերպելու համար։ Ես մի բան ասեմ, որ Աստվածաշնչային ընկերությունը որ շատ մեծ ընտանիք է, որ 44 երկիր ունի Աստվածաշնչային ընկերություն, օրինակ այս օրերին ես հիացած էի սլովեններով, Սլովենիայի Աստվածաշնչային ընկերությունը բացել էր 24 ժամյա Zoom աղոթքի ծառայություն եւ աշխատակիցները օրը մի քահանայի հետ անցկացնում էին աղոթքներ կոവിഡով հիվանդ մարդկանց համար։ Ես դա շատ հավանեցի եւ դες ասեմ դա հիշեցրեց ինձ մի շատ հին ավանդության, երբ որ չգիտեմ լսած կլինեք թե չէ, կա ուրեմն անհանգստից վանք, որը եղել է Կոստանդնուպոլսից մի քանի մղոն հեռավորության վրա, ինչի անհանգստից վանք, այդ վանքի վանականները 24 ժամ հերթափոխով աղոթել են, այսինքն չեն քնել, չեն հանգստացել, աղոթել են եւ այդ որպեսզի աղոթքի շարունակականությունը չկտրվի եւ շատ կարեւոր այդ վանքը շատ հայտնի է, հատկապես մեր այս մամուկներում կա այդ վանքի վանականների մասին հետաքրքիր դրվագներ եւ երբ որ այդ երևույթը տեսա Սլովենիայի Աստվածաշնչային ընկերության կողմից, ինձ հիշեցրեց այդ ավանդույթը, ինձ շատ հաճելի եղավ, ես էլ կուզեի, որ գոնե մի օր մենք էլ նույնպես կազմակերպեինք հերթափոխով, որը կարող էր շատ մեծ ազդեցություն ունենալ մեր հավատացյալների մեջ։ Արիանա ջան, հերողություն եմ խնդրում։ Այո, բայց դուք Աստվածաշնչայինի միջոցով Արադի մարզի հետ միասին համագործակցաբար մենք իրականացրեցինք մի այդպիսի ծրագիր
Աստվածաշնչեր տրվեց եւ մենք այցելեցինք հիվանդանոց եւ բժշկության աղոթք արեցինք հիվանդների համար ու այդ բանը process-ը մինչեւ այսօր շարունակվում է, այսինքն բարբերաբար մենք այցելում ենք հիվանդանոցի առջև ուղղակի կանգնում ենք հոգեվորականներս եւ աղոթք ենք անում։ Ես վստահ եմ, որ շատ տեղերում այդպես է լինում, էլի։ Ուզում ասեմ, աստվածաշնչայինը այդպես մի փոքր ծրագիր արել է այս։ Այո, տերար, ես տեղյակ եմ։ Ես խոսում եմ բանի մասին։ Zoom հարթակով անընդմեջ այդ անդադար աղոթքի երևույթի մասին, որը բավականին հետաքրքիր էր եւ ինձ համար նորություն էր, որը որ օրինակ ես կարծում եմ, որ կարելի է մեկ օր կազմակերպել եւ լուր տալ, այսինքն մի քիչ բարդ բան եմ ասում, բայց կարող ենք օրինակ վերցնել մի համայնք, այդ համայնքի ուրեմն անդամներին, վարակակիրներին մենք դուրս բերենք եւ իրենց ներառելով այդ process-ը կարելի է փորձնական մի հատ կազմակերպել եւ տեսնել ինչ արձագանք կազմակերպել իրենց կողմը։ Դժվար է, բայց մի փոքրիկ փոքր կարելի է։ Կապի խնդիր կա։ Հետագայի մասին է խոսքը, ես այս պահին չեմ ասում, երբ որ բոլորս դասընթացը կավարտենք, դուք նյութը կվերարժևորեք, կվերցնեք, ինչ որ ձեզ պետք է կվերցնեք, կիմանաք, հետո սա որպես գաղափար եմ տալիս մտածելու այդ մասին, որ գուցե մի փոքրիկ փորձ, ասենք 50 հոգանոց մի խմբի հետ կարելի է անել եւ տեսնել արձագանքը ինչ էֆեկտ կտա, որպեսզի իմանանք նման փորձը կարիք կա, հաջողված է թե ոչ, այս նպատակով։ Հիմա ինչպես օգնենք, անցնենք առաջ, ինչպես օգնել ինքներդ ձեզ եւ այլոց բժշկվելու COVID-19-ի ուրեմն տագնապից։ Առաջինը խոկման եւ ինքնահայման ճանապարհ, որը հատկապես մեկուսացման օրերին է շատ ակտուալ, որ մենք ուզած-չուզած հայտնվել ենք այդ վիճակում եւ ինչպես Տեսմիոնը ասաց, երբ որ արդեն 4-րդ օրը գալիս է եւ դու արդեն հասկանում ես, որ դուրս գալու տարբերակ չկա եւ շատ կարեւոր է իսկ միտքը, որ շատ դժվար է միտքը բռնել որևէ բանի վրա կենտրոնացնելու, ես կարծում եմ, որ լավ ճանապարհ է այդ օրերին միտքը որսալու եւ իրեն դեպի խոկման եւ ինքնահայման ներհայման տանելու, որը հաստատ ինքնաբացահայտման նաեւ ուղի է լինելու մեզ համար։ Նախ հոգման հարցերը, ինչ հարցեր պիտի մենք ինքներս մեզ տանք այդ օրերին։ Ինչ փոխեց քո կյանքում այս համավարակը։ Համավարակի ընթացքում ինչ ներքին հակազդեցություններ եւ ցավեր ապրեցիր։ Եթե ունես երեխաներ, ապա այդ օրերին նրանք ինչպես փոխվեցին։ Դասմունքային առումով, վարքային առումով, հոգեվոր առումով։ Հիմա այս հարցադրումները ես դուրս եմ գրել ձեզ համար, որպեսզի դուք, երբ որ ավարտենք դասընթացը եւ ստեղծեք ձեր on-line համայնքը գործնական այդ օրերին եւ աշխատեք, ես պիտի խնդրեմ ձեզ, որպեսզի այս հարցերը կիրառեք համայնքի ամոքման process-ը անցկացնելու համար, որովհետեւ երբ որ այս հարցերը ես տվեցի իմ հարցումների ժամանակ, ես շատ բաներ բացահայտեցի իրենց հետ, եւ մի հարցը տալուց մի 15 րոպե խոսում էր մարդը եւ ասում թե ինչ փոխեցի, ոնց է ապրել մինչեւ կոവിഡ്ը եւ ինչ ունեցավ կոവിഡ്ից հետո։ Շատ կարեւոր էր հատկապես երեխաներ ունեցող ընտանիքների համար այս հարցադրումը, որովհետեւ մենք մեր շրջապատում ցավոք ունենք շատ միայնակ մայրեր, այսինքն միայնակ ասելով, որ հայրը հետները չի, հիմա Ռուսաստանում է, Ամերիկայում է, թե ուր է աշխատում, բայց փաստացի այդ կինը միայնակ է մեծացնում այդ երեխաներին։ Եվ եթե այդ կինը իր 2-3 երեխաների հետ շրջանում է, ինքը ինչ փոխեց իր ու երեխեքի մեջ այդ վիճակը։ Այո, տեր լսում եմ։ Շատ բովանդակալից ու հետաքրքիր զրույց է, մեջս մի հարց առաջացավ, իսկ ես համավարակի օրերին Խոսքս նյութականի մաս Ձեր ձայնը կտրտվում է, ես ձեզ վատ եմ լսում տերային։
Տեղը փոխի Տեր-հայր ջան։ Տեր-հայր կանգնես սառը ձեր էկրանից ձեզ չենք լսում։ Տեր-հայր մի քիչ աճ գնա։ Տեր-հայրի ձայնը փոխ մի ուրիշը խոսի, լավ։ Տեր-հայր չենք լսում ոչ մի բան։ Տեր-հայր մեզ կգրեք ձեր միտքը։ Մեզ չաթով գրեք, ես կկարդամ։ Եթե կարելի է Մարինե ջան, մերսի շատ ձեր հաջորդած սեմինարի ներկայացման համար եւ մի բան էլ մոռացա ես նշեմ, այդ իմ ունեցած այդ Ռաֆայի հաջորդ կարևոր կետը հեռախոսազանգերն էին։ Ուրեմն 4 օրվա ընթացքում ես այնքան զանգ էի ստացել, որ հեռախոսի զանգը գալիս էր, ես չգիտեմ, ուզում էի հեռախոսը կամ չգիտեմ, դիկտատուրի ռեժիմ դնել կամ ասենք, չգիտեմ, լուսամուտից դուրս դնել, հա, հասկանում էի, որ հա, մարդիկ անհանգստանում են, զանգում են, բայց այդքան զանգում ենք, որ մենակ չզգաս քեզ։ Այնքան զանգեցին ու տրավմա տարակ, չէ՞ Տեր-հայր։ Հա, բայց մի քանի օգնի ինչ որ գումարային բաներ խոստացան, բայց հետո չուղարկեցին, չգիտեմ։ Այդ ծրագրից հետո կգնանք միասին կտեսնենք այդ մարդկանց։ I have a question, Marianna. Ասեք։ Այն հարցս կիսատ մնաց, սատանան չթողես մինչև վերջացնեի։ Ասում եմ, քահանաներին օժանդակության թերթիկում խոսքս միայն նյութական դրամի մասին չէ, խնդրում եմ այսպես։ Իհարկե հասնում։ Կա արդյոք ծրագիր, թե միայն քահանային այսպես մեջքից հրել, ասել գնա մխիթարի, փարատի, բժշկի, սրտի ու հերիքա, բա քահանային, բա եկեղեցականին։ Չէ՞ որ մեր ռեսուրսները անսպառ չեն։ Այո։ Վտանգի տակ ենք, թե ֆիզիկապես, թե միգուցե մեկի տրավման բուժելով մենք տրավմայի մեջ ընկնենք։ Ահա, դե դուք ասեցիք Տեր-հայր, դուք խոսում եք երկրորդային տրավմայի մասին, երբ որ դուք մեկի տրավման բուժում եք, անպայման։ Դե մենք էլ դրա համար ենք ասում էլ, մենք հիմա սկսում ենք ձեզանից, այդքան ասում ես ձեզ լսում եմ, դե դուք խոսեք, որ մենք սկսենք մեր անկոն։ Այո, ասում ոչ ապահովագրություն ունենք, ոչ բիզնես, ոչ Լավ, ասես ես անշուշտ ենք մտածում ենք դրա մասին, ես հիմա իմ աղոթքս առաստված, որ վերջապես ես ամեն ինչ երբ որ վերջանա, երբ որ մեզ թույլ տան առկա շփումներ լինի, մենք սկսել ենք խմբային տրավմայի ամուքմավորի ծրագրի ղեկավարը ես եմ, խմբային ուրեմն վերապատրաստումներ 4-ից 5 օրյա քահանաների եւ այդ վերապատրաստումները ձեզ ոչ միայն պատրաստելի, ինչպես դուք ասեք, մեջքից բրդելն է գնացեք աշխատեք, այլ նաեւ մենք ձեզ ամոքելու ենք, մենք ձեզ օգնելու ենք, մենք ձեզ այդ խնդիրները մեր տարբերակով լուծում կտանք, հետո մեջքից կձրբռնենք, ով որ մեզ հյուրընկալ է Տեր Վիգեն ջան, ով մեզ հյուրընկալի, ուզում եք տու կանչեք, կգանք։ Արյանա ջան, չէ, կարգեն հանգստյան գոտում, չէ լավ։ Այո, դե կազմակերպեք։ Կարող եք Սրբազանին իմ անունից փոխանցել, քահանաների անունից փոխանցել։ Սիրով։ Հիմա ուղղակի շատ կարճ, քանի որ մեր ժամանակը սպառվել է, բայց մի 10 րոպե, եթե ինձ կլսեք, ամենաշատը 10 րոպե, ես շատ արագ դուրս գրված սուր գրքից խմբային ընթերցումները խնամքի ժամանակ, որ եթե ստացվի եւ կազմակերպեք, ես այս տողերն եմ դուրս գրել, ուղղակի քիչ, որ ժամանակ քիչ խլի, հետո կուղարկեմ։ Արյանա ջան, սկրինով կարաս շաթի մեջ տեղադրել դերերը աստվածաշնչյան։ Սկրին անես ու տեղադրես շաթ։ Ես ամեն ինչ ձեզ կուղարկեմ դուք ունենաք, այս ինչ որ ձեզ ներկայացրեցի, այս պրեզենտացիան, այս PowerPoint-ով։ Ես ձեր մեյլերին բոլորի ուղարկելու եմ։ Դուք այս տեղիները անպայման ունենալու եք։ Ուղղակի, հա, բայց դուք ձեր հարցաթերթիկները միացնել լրացրեք ուղարկեք։ Հա, որ չեք ուղարկել, 11 հոգի արել։ Լավ, ուղղակի սկսել եմ Սաղմոսներից
այս Սամոսը, որը շատ հավանում եւ շատ օգտակար է այս օրերին, որ Աստված ինչպես հայրն է գտնում իր զավակներին, այնպես Տերը գտած իր երկյուղածներին, քանզի իմացավ մեր կազմվածքները եւ հիշեց, որ հողենք մենք մարդ խորերը խոտի նման են, ծաղկում է վայրի ծաղկի պես, երբ հողը փչի նրա վրա, նա էլ չի ընկնի եւ նրա տեղը նույնիսկ չի երևա։ Բայց Տիրոջ ողորմությունը Հավիտյանս Հավիտենից իրենց երկյուղածների վրա է եւ նրանց արդարությունը որդուց որդի, ովքեր նրա ուխտն են պահում, հիշում են նրա պատվիրաններն ու կատարում։ Դրանով ուզում սկսել, բայց ամբողջը թե ինչ համար ներկայացնել տագնապի եւ վախի ժամանակ, որոնք հետեւյալներն են։ Օրինակ շատ եմ սիրում սա, խաղաղություն եմ թողնում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ եւ ձեզ սիրտը թող չխռովի ու չվախենա, որ շատ խորը իմաստ ունի եւ հատկապես այդ վիճակում գտնվող մարդու համար շատ ամոքող արտահայտություն է։ Հուսահատության ժամանակ ինչ տող տալ, որպեսզի դրա վրա ինքը խոկա այդ մարդը։ Մեկուսացվածության եւ անորսության ժամանակ փոքրիկ հատված։ Եվ ամփոփում եմ վերջի Ֆիլիպեցիներին ուղղված Պողոսի հետևյալ համարով. Ոչնչի համար մի մտահոգվեք, այլ ամեն բանում աղոթքով եւ պահանջանքով, գոհաբանությամբ հանդերձ ձեր խնդրանքները թող հայտնին իրեն Աստծուն, եւ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից գերի վեր է, ձեր սրտերն ու ձեր մտածումները պիտի պահպանի ի Քրիստոս Հիսուս։ Ամեն։ Շնորհակալ եմ ձեզ, եթե հարցեր ունեք, սիրով կպատասխանեմ, իհարկե եթե ժամանակ ունեք, ես ձեզ համար ժամանակ շատ ունեմ։ Մի նկատառում, հա, եթե կարելի է։ Ներեցեք լսվում է։ Լսում, իհարկե Տեր Վիգեն, լսում եմ։ Հա, ամբողջ հոգեբանական ճանապարհորդության արդյունքում, երբ որ մարդը վարակվում է, հետո բուժվում, լավանում է, որոշակի հանգստություն է գալիս մարդու վրա, իթիվս մյուս վատ հետևանքների, եթե լինում են այդպիսիք, նաև հանգստություն է գալիս, որ ինքը բրծավ, ինքը ազատվեց դրանից արդեն, եւ արդեն հանգիստ է։ Հետաքրքիր է։ Այո, բայց եթե մեզ իհարկե չփորձեն հիմա սրանից հետո ճնշեն կրկնավարակվելու երևույթով, որ մենք մնանք պերմանենտ տնտեսության մեջ, լավ է։ Բայց հիմա իրենք խոսում են նաև զգուշացնում են, որ կարող է լինի կրկնվի։ Այո, միայն 30%-ի մոտ է, որ հակամարմիններ կա ու չի կրկնվի։ Հա, որ չի կրկնվի։ Հա, իհարկե դա, դա դեռ տարբերակ է։ Դա էլ դեռ վերջակետ չի։ Պարզապես յուրաքանչյուր մարդ ինքն իր վրա կզգա դա։ Եվ հերոստացույցով հրամցվող ստատիստիկան լրիվ այլ բան է, իրականությունը լրիվ այլ բան է։ Անշուշտ։ Նույնիսկ ես ասեմ, բանի ժամանակ էլ այդ հարցուների ժամանակ էլ իրենք էլ ասում էին, որ վախը, ասենք անընդհատ հեռուստատեսությունից եւ սոցցանցերից այնքան շատ էր, որ այսքան թիվ մահացավ, ասա որ մենք հիվանդ ենք, մենք մտածում ենք, որ մենք մեռնելու ենք։ Մեկը չէր ասում, որ մեկը չէր հայտարար, որ լավ ժողովուրդ ջան, ոչինչ, բարակվել եք, բայց բուժվելու եք, լավանալու եք, անցնելու է, դուրս եք գրվելու, այսինքն հենց սկզբից նախատրամադրվածությունը մարդկանց մեջ դեպի բատի, դեպի մահվան, դեպի կորստի այնքան մեծ է եղել, որ դա կրկնապատկել է իրենց ունեցած այդ բացասական զգացողությունների աստիճանները, այսինքն դա էլ իր ազդեցություն ունի TV-ի, մեդիայի եւ սոցցանցերի ինֆորմացիաների շրջանառությունը, ես կարծում եմ, որ նաեւ մտադրված է եղել վախի մթնոլորտի մեջ պահել մարդկանց։ Այո, վախի մթնոլորտում մարդու իմունիտետի անկում է լինում։ Եվ ըստ այդմ դժվար է պայքարում։ Այո, եւ ես ես ասեմ, որ վախեցած մարդը ավելի մանիպուլյատիվ է, որովհետեւ երբ որ ինքը վախի մեջ է եւ կորցնում է ինքնուրույն գիտակցելու եւ որոշումներ կայացնելու հատկություններ ավելի թուլանում են, իրեն ցանկացած ինֆորմացիայով կարելի շեղել եւ
ուրիշ ուղղությամբ տանել, իսկ եթե նպատակ կա։ Դրա համար ուզում եմ ասեմ, որ նաև այս ուղղությամբ էլ պետք է աշխատենք անընդհատ, հա, լավատեսության հուսադրման, որ այո, կա այդ հիվանդությունը անշուշտ մեզ հետ է, բայց դա վերջը չէ, որ դրանից բուժում կա, որպեսզի այդ բացասական մթնոլորտը մի փոքրիկ ավելի թույլանա։ Որովհետև ես ես ասեմ, որ շատ մեծ որս է սկսում, կոպիտ ասեցի այդ բառը, հատկապես վարակագրի նկատմամբ, որ դու բերեցիր, ես ինչ արեցիր, օրինակ մի ընտանիքի հետ խոսեցի Երևանում, որ շենքում տաքսու վարորդ էր եղել, այդ տաքսու վարորդը ապրում է 5-րդ հարկում իր ընտանիքի հետ։ Տաքսու վարորդը կովիդով վարակվել է, եկել իրենց ամբողջ ընտանիքին տարել են, ամբողջ շենքը այդ ընտանիքին գամել էր անարգանքի սյունին, շատ վատ ձևով, որ դուք մինչև 5 հարկ բռնել եք այդ փեղկերից, բարձրացել եք այդ վիրուսը, տարածել եք, բոլորին հիվանդացել եք, այդ մարդն ինչ անի, որ 5-րդ հարկում է ապրում։ Այսինքն էլեմենտար բան, նախ պիտի առաջինը մարդկանց հասկացնենք, որ վարակագիրը մեղավոր չէ, հանցագործ չէ, որ այդ մարդկանց հանգիստ թողեն, որ կարևոր երևույթ է, որ դարձյալ մենք պիտի օգնենք, որ մի խոսքով մեր վրա շատ գործ կա անելու։ Ես մի բան ասեմ էլի, այդ առիթով։ Ուրեմն ճանաչում եմ Արտաշատի վերակենդանացման բաժանմունքի վարիչին Տիգրան Վիրաբյան, շատ լավատես բժիշկ է ինքը, շատ այսպես նույնիսկ հիվանդ մարդը դիմա մոտը ինքը խոսքով լավացնում է այդ մարդուն։ Բայց այս օրերին, երբ որ վարակը սկսվեց ու իրենք մեկուսացան, բավական այսպես փոխվել էր այս մարդը եւ իրոք եթե նախկինում ինքը լավատեսություն էր ներշնչում, հիմա ինքը շատ զգուշորեն բոլորին հրատում էր ու ահազանգում էր ասելով, որ զգուշ եղեք, շատ վտանգավոր է։ Ըստ երևույթին այդ վախի մթնոլորտը գալիս է նաև նրանից, որ մարդիկ մահեր են տեսնում ու կոնկրետ ես ինքս ես օրինակը որ բերեցի ձեզ, իզուր չբերեցի, մեր աչքի առաջ մարդը մահացավ, առողջ էր, պարզապես ինքը չէր վախենում, ինքը այնքան վստահ էր, որ լավ, մրսել է, լավ կանցնի, բայց բանը բերեց հասցրեց նրան, որ ինքը մահացավ։ Այսինքն վախ չուներ դրա։ Մի քիչ էլ երևի պետք է վախ լինի, էլի, բայց ամենակարևորը ես առաջնային եմ համարում իրազեկվածությունը։ Մարդիկ պետք է այնքան իրազեկված լինեն ու այդ հարցում կիրթ լինեն, որ կարողանան նախ բանը իրենց ապահովագրի, իրենց այլերով չվարակվել, եւ հետո ուրեմն միաժամանակ նաեւ մի քիչ է վախ լինի, որ հասկանան վերջապես դա տանում հասցնում է մահվան։ Իրոք մարդիկ կան չեն վախենում եւ իրանց պետքա վախով, վախեցնելով բանես, զգուշացնես կամ հրահրես, որ ինքը մի քիչ կարգ ու կանոն պահպանի։ Պետքա դա էլ երևի հաշվի առնենք։ Համաձայն եմ։ Ես ավարտել եմ նյութը, եթե կարծում եք, որ ժամանակն է, որ ավարտենք, կհանդիպենք ուրբաթ, իսկ վաղը 10-ին Տիկին Մարինեն է։ Վաղը չեմ իսօր ներողություն։ Վաղվա ID-ն եւ parole-ը ունենք, չէ։ Վաղը չեմ իսօր։ Ես ուղարկելու եմ, ասա, ես ուղարկելու եմ։ Անի Սուքիասյանը կուղարկի, մեյլերը նայեն։ Հա, օգոստոսի 6-ի առավոտյան ձեր email-ները ստուգեք։ Վաղը չունենք։ Չէ։ Okay. Շատ շնորհակալ։ Շնորհակալություն։ Ապրես Մարիանա։ Լավ եղեք։